Վաղ ապրիլի 20-ին գործող իշխանությունների կողմից տոն հրճակված քաղաքացու օրն է։ Դեռևս 2010 թվականին ազգային ժողովը ընդունեց կառավարության առաջարկած տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրինագիծը, որով ապրիլի վերջին շաբաթը սահմանվեց որպես քաղաքացու օր։ Այս առնչությամբ արմունատվական արցումը իրականացրել քաղաքացիների շրջանում բարձելու համար, թե արդյոք մասնակցելու են քաղաքացու օրվա միջոցառումներին թե ոչ։ Չէ, ոչ, բանը չեմ նշել։ Ձեռ եք առնում։ Չէ, մենք առանց ինքը նշենք։ Հələ որ ոչ առողջություն կա, ոչ դրամադրություն կա, այդքան զոհերից հետո մարդ չի կարա ուրախանա։ Ինչ որս է լինի։ Ես չգիտեի որ քաղաքացու օրը։ Աշխատանքի եմ։ Չէ, չէ, ոչ մի ձև։ Ինչու՞։ Անիմաստոնա իմ համար։ Չեմ ուզում։ Որտեվ հոգեպես արդեն տանջված ենք եւ չենք ուզում։ Ես չեմ զբաղվում նման բաներով։ Չեմ նշել։ Դե ի՞նչ բան նշեմ ես իր հետ։ Վիճակը լավ չի։ Չէ, լուր։ Նիկոլի չի։ Պատրաստ են։ Նիկոլը հայ չի։ Մենք չենք ուզում իրան ինքսին։ Նախ պետք է քաղաքացի գնահատի, որ հետո տոն անեն։ Ցանկություն չունեմ։ Ոչ, բոլորովին ոչ դրամատրություն ունենք, ոչ ցանկություն։ Չէ, մենք վաղ քաղաքում ենք։ Ես ոչ։ Իհարկե ոչ։ Համամիտ եմ կնոջս հետ։ Կմնաք մարդելի ղեկավարելի, որ ես էլ հետը նշեմ։ Մինչև առեսեր, որ մենք ապրելինք, ինչով ենք ապրել։ Երկի ղեկավարով, երկի ամեն ինչով։ Բայց նշել ենք, ուրախացել ենք։ Իսկ հիմա ինչի համար նշեմ, աղջիկ ջան։ Ո՞ւմ համար նշեմ։ Որ այս վիճակը իմ կյանքը։ Ես եմ Հարսեսյանը ասի, 70 տարի աշխատամ պետություն պահեցին, բայց պետություն իմ համար ոչ չի բանարես, որ ես էլ նշեմ իրան տոնը։ Թո մեր տոնը հիշի, որ մենք երկար տարի աշխատել ենք, տվել ենք, դվիրել ենք երկրին, բայց ոչ թե տվել ենք, որ մեզանից հետո հետ վերցին, հետ արդեն անում աստաղ չպես։ Լիդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։